9 лет назад у моего мужа. 9 տարի առաջ ամուսնուս ուսը սկսեց ցավել։ Սկսեցինք տակացնող քսուկներ գսել, կոմպրեսներ դնել, բայց ոչինչ չօգնեց։ Թևը սկսեց թուլանալ, ոչինչ չէր կարողանում բռնել։ Անգամ գթալ։ Աստիճանաբար այդ ամենը տեղափոխվեց մյուս թևին։ Հետո թուլացան ոտքերը։ Ձեռքերը սկսեցին դողալ։ Նույնը ոտքերի հետ եղավ։ Չէր կարողանում տեղից վեր կենալ։ Մաքրեցին նրա արյունատար անոթները։ Մթի նկատմամբ ունի վախ։ Դողի պատճառով նկարահանում չեն արել։ 25 տարի է նա աշխատում է նավթարդյունաբերության մեջ։ Նրա մոտ թունավորում կա։ Այժմ նրա մոտ դրական արդյունքներ կան, որովհետև իմ ամուսինը բուժվում է բժիշկ Ավաքյանի մոտ։ 25 лет работает человек на нефтебазе. Это отравление парами нефти. Сейчас ему намного легче. Это в результате того, что мой муж лечится у доктора Авакяна. Курс лечения он прошел. Вышли камни из почек, чему мы очень удивились. Բուժման կուրսը ընդունելուց հետո նրա երիկամների քարերը ընկան։ Ճնշումը նորմալացել է, հոդերը էլ չեն ցավում։ Դողը նույնպես անցել է, խոլեստերինը նորմալացել է, բժիշկները շատ զարմացած են։ Մենք շնորհակալ ենք Տեր Աստծուց, որ նա հնարավորություն տվեց հանդիպել այս հրաշալի բժշկի հետ։ Իսկ բժշկից շնորհակալ ենք, որ արեց այն, ինչ չէին կարող անել ոչ մի նյարդաբան։ Նրանք վերջնականապես հրաժարվել էին բուժել ամուսնուս։ Դուք հավատում եք, որ Աստված ձեզ կարող է օգնել։ Հավատում եմ։ Ձեր հավատն էլ հենց ձեզ փրկեց։ Բժշկի հետ շփվելուց հետո ես ինձ վստահ եմ զգում։ Թևս մի թեթև դողում է, բայց դա ինձ չի անհանգստացնում։ Համոզված եմ, որ դա էլ կանցնի։ Ես այսպես շարժվել միայն երազում էի։ Շնորհակալ եմ, Հիսուս, դու ինձ բուժեցիր։ Այնքան մեծ հավատք ունեմ և համոզված եմ, որ լիովին կբուժվի։ Այստեղ գալուց շատ հոգնած էի, այժմ շատ առույգ եմ, թեթևացած եմ, առույգ եմ։ Շնորհակալ ենք Աստծուց, շնորհակալ ենք բժշկից, այստեղ եկանք հիվանդ և գնում ենք բուժված։